Բարև ձեզ, օրվա լրահոսի կարևոր թեմաներն է ներկայացնում Հորիզոն լրատվականը հուլիսի 9 հինգշաբթի։ Կառավարության նիստից հետո լրագրողների հետ ճեպազրույցում Նիկոլ Փաշինյանն անդրադարձել է Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանազատման գործընթացին եւ Ջեյուն Բայրամովի էքսկլավային գյուղերի վերաբերյալ հայտարարություններին։ Փաշինյանի խոսքերով սահմանազատման գործընթացի վերաբերյալ բոլոր կարևոր տեղեկությունները պաշտոնապես հրապարակվում են եւ եթե պաշտոնական հաղորդագրություն չի եղել, նշանակում է այս պահին էական նոր զարգացումներ չկան։ Ինչ վերաբերում է անկլավների թեմային, էքսկլավ անկլավի թեմային, դրա մասին ես խոսել եմ այդ թվում նախընտրական շրջանում եւ մենք պետքա բոլոր կիսատ մնացած հարցերը լուծենք եւ ելի ասում եմ, ուզում եմ հիշեցնել, որ մենք նույնպես այդ թեմայով մեղմ ասած շահագրգռություն ունենք, որովհետեւ Արցախաշեն գյուղը էքսկլավային կարգավիճակով գտնվում է Ադրբեջանի վերահսկողության ներքո եւ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածք է Հայաստան համաձայն 1991 թվականի Ալմաթայի հռչակագրով արձանագրված սկզբունքների։ Այսինքն, եթե օրինակ ես չեմ կարող հայտարարել, որ մենք անկլավների, էքսկլավների թեմայից հրաժարվում ենք կամ կարող ենք հրաժարվել։ Ոչ, մենք պետքա գնանք եւ այդ հարցին լուծում տանք, ինչպիսին կլինեն լուծումները, այդ արդեն քննարկման հարց է։ Ես ուզում եմ նաև հետեւյալը ասել, որ մենք այդ հարցը տեղափոխել ենք մի հարթություն, որ այդ թեմայի շուրջ լրացուցիչ նյարդ, այդ թվում արտաքին օգտագործմամբ չկիրառվի։ Հարցը կա, հարցը պետք է հասցեագրվի։ Այն համաձայն 1991 թվականի Ալմաթայի հռչակագրի եւ այն քարտեզների, որոնք դրվում են սահմանազատման հիմքում։ Այդ խնդրի լուծման երկու տարբերակ կա։ Տարբերակ 1, որ տարածքը որևէ անկլավի կամ էքսկլավային կամ անկլավային կարգավիճակով մնում է, շարունակում է մնալ այն երկրի տարածք, որին դե յուրե պատկանում է, կամ մենք պայմանավորվում ենք եւ տարբերակներից մեկը օրինակ այդ համարժեք տարածքները սահմանի երկայնքով համարժեք տարածությամբ, այսպես ասած, փռում ենք կամ կոնկրետ տեղանքներով իրականացնում ենք փոփոխություններ։ Մենք պետք է հստակ արձանագրենք, որ եթե մենք գնում ենք այն կանխավարկածով, որ ով ինչ տիրապետում է, ուրեմն այդ Իրանն այդ նշանակում է ջերմուկի տարածքների մնացած մեր օկուպացված տարածքների հարցը մենք օրակարգից հանում ենք։ Մենք պետք է գնանք դե յուրե ճանապարհով, այն քարտեզներով, որը դրված է սեղանին։ Նաև ուզում եմ ուշադրություն հրավիրել, ես օրինակ այդ նրբությունը չէի նկատել, բայց աշխատանքի ընթացքում այդ նրբությունը նկատեցի, որ օրինակ Ադրբեջանի դրամի եւ անձնագրի քարտեզների մեջ Արցախաշենը որպես անկլավ արձանագրված է։ Սա շատ կարևոր նրբություն է։ Սա շատ կարևոր նրբություն է եւ կարծում եմ մենք էլ պետք է հայելային նույն մոտեցումը ցուցաբերենք, որպեսզի Ալմաթայի հռչակագրով համապատասխան քարտեզների նկատմամբ ճշգրիտ վերաբերմունք ցուցաբերենք։ Հիշեցնենք Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Ջեյուն Բայրամովը հայտարարել էր, որ խաղաղության համաձայնագիրը կարող է ստորագրվել միայն այն բանից հետո, երբ Հայաստանի սահմանադրությունից հանվեն Ադրբեջանի նկատմամբ տարածքային պահանջները։ Այս մասին նա ասել է լրագրողների զրույցում։ Խաղաղության համաձայնագրի տեքստն արդեն նախաստորագրված եւ բաց է հանրության համար։ Ադրբեջանի մոտեցումն այս հարցում սկզբունքային է։ Պետության պաշտոնական դիրքորոշումն արդեն ներկայացրել է նախագահ Ալիևը։ Մեր ակնկալիքն այն է, որ Հայաստանի սահմանադրությունից հանվեն Ադրբեջանի նկատմամբ տարածքային պահանջները, դրանից հետո խաղաղության համաձայնագիրը կարող է ստորագրվել, հայտարարել է արտաքին գերատեսչության ղեկավարը։ Բայրամովը նաև նշել է, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանազատման եւ սահմանագծման աշխատանքները շարունակվում են։ Նրա խոսքերով արդեն սահմանազատվել է պետական սահմանի շուրջ 13 կիլոմետր հատվածը։ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարը պնդել է, որ կողմերի միջև կան որոշակի պայմանավորվածություններ, գործընթացը շարունակվելու է հյուսիսից հարավ եւ լուծում կստանա նաեւ անկլավային գյուղերի հարցերը։ Ադրբեջանի արտգործնախարարը խոսել է նաեւ
Թրիփ նախագծի մասին անդրադառնալով Հայաստանի տարածքով անցնող ճանապարհային եւ երկաթուղային ենթակառուցվածքներին կրկին անվանելով այն Զանգեզուրի միջանցք։ В процессе делимитации государственной границы между Азербайджаном и Арменией наблюдается позитивная динамика. Для выполнения этой задачи была создана специальная комиссия, работа которой ведется на регулярной основе. Мы наблюдаем позитивную динамику в данном контексте. На сегодняшний день уже приняты и утверждены обеими сторонами нормативно-правовые акты, регулирующие деятельность комиссий. Ձերբակալվել է Մայր Հայաստան կուսակցության վարչության անդամ Արեգ Նազմանուկյանը, նրա նկատմամբ հարուցվել է հանրային քրեական հետապնդում, քրեական օրենսգրքի պետական գաղտնիք պարունակող տեղեկություններ հրապարակելու մասին հոդվածի հատկանիշներով։ Նա ձերբակալվել է դատարան ներկայացնելու համար։ Արեգ Նազմանուկյանին կալանավորելու միջնորդություն է ներկայացվել դատարան։ Այս մասին հայտնում են քննչական կոմիտեից։ Միացյալ Նահանգների զինված ուժերը երեկ երեկոյան հայտարարել են Իրանի նոր հարվածներ հասցնելու մասին։ Հարվածներից տուժել են Իրանի մի շարք քաղաքներ։ Իրանը պատասխանել է հարվածներով։ Թեհրանի հետ հրադադարի համաձայնագրի ավարտված լինելու մասին ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի հայտարարությունից ժամեր անց ամերիկյան զինուժը հայտարարել է Իրանին հարվածներ հասցնելու մասին։ ՆԱՏՕ-ի գագաթնաժողովից ԱՄՆ վերադառնալու ճանապարհին Թրամփը խոսել է լրագրողների հետ, տեղեկացրել Վաշինգտոնի նոր գործողությունների մասին։ Հենց նոր մենք շատ ուժեղ հարվածեցինք նրանց ու կասեի հարվածները եղել են 21-ի դիմաց։ ԱՄՆ կենտրոնական հրամանատարության հայտարարության համաձայն վերջին հարվածների ժամանակ ամերիկյան ուժերը իրանական ափերին գտնվող շուրջ 90 ռազմական օբյեկտ են թիրախավորել, հակաօդային պաշտպանության համակարգեր, հրթիռների եւ անօդաչուների պահման վայրեր, ինչպես նաեւ այլ ռազմական ենթակառուցվածքներ։ Իրանի պետական լրատվամիջոցները հայտնում են, որ ԱՄՆ-ի գիշերային հարվածների հետևանքով կան մարդկային զոհեր եւ վիրավորներ։ Ըստ իրանական կողմի հարվածները հիմնականում հասցվել են Իրանի հարավային ափամերձ շրջաններին, Հորմուզի նեղուցից մինչև Օմանի ծոց։ Իրանի առողջապահության նախարարությունը հայտարարել է, որ հարձակումների հետևանքով վիրավորվել է 78 մարդ։ Ավելի վաղ հայտնի են դարձել, որ ամերիկյան կողմի գործողությունների հետևանքով վնասվել է Թեհրանից դեպի երկրի հյուսիս-արևելքում գտնվող Մաշհադ քաղաք տանող երկաթուղային գծի մի հատվածը։ Հիշեցնենք, որ հենց Մաշհադում այսօր տեղի ունենալու ամերիկա-իսրայելական հարվածների հետևանքով զոհված Իրանի հոգևոր առաջնորդ Ալի Խամենեիի հուղարկավորության արարողությունը։ Երեկվա գիշերային հարվածներին Թեհրանը պատասխանել է Խաչաձև կրակի տակ թիրախավորելով Բահրեյնին, Քուվեյթին եւ Կատարին։ Գիշերվա փոխհրաձգությունից հետո նավթի գինը կրկին բարձրացել է։ Brent տեսակի նավթը մասնավորապես 1.1% թանկացում է գրանցել։ Իդեպ Անկարայում ՆԱՏՕ-ի գագաթնաժողովում Թրամփը հայտարարել էր, որ Միացյալ Նահանգները կարող է գրավել իրանական Խարկ կղզին, կրկին շրջափակել Հորմուզի նեղուցն ու եւս մեկ հուժկու հարված հասցնել։ Եթե անհրաժեշտ լինի, մենք կարող ենք նրանց ընդհանրապես զրկել էլեկտրաէներգիայից ու ջրից, բայց դեռևս չեմ ուզում այդ քայլին դիմել։ ՆԱՏՕ-ի գագաթնաժողովում Թրամփի մեկնաբանություններին ի պատասխան Իրանի արտաքին գործերի նախարար Արաղչին ասել է, որ իրանցիները գրեհկությանը պատասխանում են ոչ գրեհկությամբ, այլ գործողություններով, անվախորեն եւ մեծ քաջությամբ։ Իդեպ Ֆրանսիայի արտաքին գործերի նախարար Ժան-Նոել Բարոն այսօր հայտարարել է, որ Իրանի կողմից հրադադարի համաձայնագրի խախտումն է հանգեցրել ԱՄՆ-ի կողմից նոր հարձակումների։ Ալլա Ղալաչյան, Հորիզոն։ Շիրակաձի փողոցի հիմնանորոգումն ավարտի ժամկետներից է տնկնում։ 4 կիլոմետր երկարության փողոցի կապիտալ նորոգվող 2.4 կիլոմետր հատվածի շիննախագիծը փոխվում է։ Անցած տարվա սեպտեմբերից մինչև հիմա միայն մայթերն են հասցրել ասֆալտապատել։ Փողոցը գրունտային վիճակում է, տեղ-տեղ խճապատ։ Շինարարի գործն առաջ չի գնում նոր նախագիծ չլինելու պատճառով, որով եւ նախատեսվում է 1100 մետր նոր կոյուղագիծ անցկացնել, եւ սա բացակայել է 2022 թվականին կազմված նախագծից։ 1, 2, 3, 4 ֆիզկուլտուրայի ժամ չէ, առավել եւս սպորտով չեմ զբաղվում, պարզապես ցանկանում եմ մի մայթից մյուս մայթն անցնել։ Եթե գնահատական նշանակելու լինեին Շիրակացի փողոցը ճիշտ հատելու համար վարորդներին ու հետիոտներին, ոչ թե հարցնելու էին վարորդական իրավունք կամ ճանապարհային նշանների իմացություն,
այլ պարզապես մաթեմատիկա ու ֆիզկուլտուրա, որ տրամաբանես ու լավ իմանաս, որ փոսի միջով պիտի անցնես, որը պիտի շրջանձես, որի վրայից ինչպես թռչես, որ վերջում մեջը չհայտնվես։ Ակտիվ շինարարական փուլ մտած Շիրակացիում օր-օրի ավելանում են փոսերն ու քանդված հատվածները, փոխարենը կարգին ու սարքին ասֆալտի։ Կես կատակ, կես լուրջ քաղաքի բնակիչները Շիրակացին արգելված կարմիր գոտի են անվանում։ Կիսափակ փողոցի պատճառով վարորդներն ու հետիոտներն այլ ճաշ չունեն, բացի շրջանցիկ երթուղիներից։ Հիմնանորոգվող փողոցի վրա մի քանի ծանր տեխնիկա է շարված, բայց ոչ բոլորն են գործարկվում։ Քանդած փողոցում գործ չունեն անելու, աշխատուժը կենտրոնացած է մայթերին։ Շինարարները եզրաքարեր են տեղադրում, ասֆալտապատում, անցած տարվա սեպտեմբերից են սկսել աշխատել։ Ձմռանը դադար են տվել, գարնանը վերսկսել են, այն էլ անձրևներով օրերը չեն թողնում նորմալ աշխատել։ Հայ-վրացական սահման տանող միջպետական նշանակության ճանապարհի նորոգումը դեռ շուտ է որ հասնի ասֆալտապատման փուլին, իսկ վարորդների չարչարանքի շաբաթները երկարում են։ Ճամպեք կուտան մարդը ոչ կաշխատի ոչ էլ որ ճամպեք պես չարտած կօգտագործեն։ Օրինչ, շնորհքն է լավ բան։ Գույկը արգը գմուձես, ուտելը գմուձես, ապան գմուձես, բայց ավտոտ կչա։ Ում է պետք է կյանքը, կյանք չէ։ Շաբաթը 3 անգամ։ Papa, ինչ կուզես երնի, եբես ճամպեկինի ճերնի, 8 հատ կալոս են փոխի արդեն, սաղցուր։ Ամորտիզատոր է, պիագա է, պչանագ է, ես լադոկներից, լենկոցից միջև ստեղ 1 կիլոմետր է չկա, կես ժամվա եգել ենք, մի քիչ դժվար էլի։ Ես ուշու չեմ գայ ճանապարհը, ես մի պալիգոն բանի կեսին երիգաջա տեքստի։ Ճամպեք փոխեք էլի։ Ես ինչ կալուց եք չում, ուր է տասպես։ Նույն հալից են բողոքում նաև ներքաղաքային տրանսպորտից օգտվողները։ Երթուղին սպասարկող տրանսպորտը 22, 26, 18 համարների միկրոավտոբուսները հիմա անցնում են բուլվարային եւ մուշ թաղամասերով։ Ուղևորներից շատերին հարմար չէ, ստիպված ճանապարհի մի մասն անցնում են ոտքով։ 18 համարն եկավ, չեղավ մեզ ոտով, դե явաշեն նեշտամ հասուն չկա։ Բարու սևակ։ Բուլվարնով 58-ով այս կողմը չի կա 22-ը, մեզի 22-ը ավելի շատ հարմար է, քան 26-ը կամ 18-ը։ 12-ն արդեն իմանան Շիրակացի։ Շատ դժվարությամբ, շատ։ Մեքենակա օր կնստենք ու քիչնենք։ Չեմ բերե։ A կետից մինչև տեղափոխվենք B կետը, կես ժամ է տևում 10 րոպեանոց ճանապարհը։ Քանդած է, դժվար է, ոտերս ցավակը։ Ոչ կրնանք 58 բարձրանը, դժվարությամբ բազար քիչնենք, ոչ մի բան չկա նորմալ։ Փողոցի քանդված վիճակից տուժել են նաև Շիրակացի փողոցի աջ ու ձախ մայթերին եղած առևտրային ու սպասարկման օբյեկտները։ Առևտուր չկա, մտնող ելնողը քչացել է, բայց շինարարը այլ երկ չունի, շրջանցիկ երթուղիները դեռ գործելու են։ Ժամանակ առ ժամանակ փողոցի առանձին հատվածներ փակ են պահելու, երթևեկությունը կտեղափոխվի այլ ուղղություններով։ Բազմաթիվ ստեղ օբյեկտներ կան, բենզալցակայաններ, գազալցակայաններ, սուպերմարկետ, շինբազաներ, անընդհատ խնդիր են ունեցել իրենց հետ։ Մենք մեր հասարակական տրանսպորտի ղեկավարություն կերենք, իրենք մարշրուտները մշակել են հասարակական տրանսպորտի Տատուտկոյով, Մուշով, անի թաղամաս երթևեկությունների կողմից, հակառակ կողմից գալիս են Եղի Շիրակացի հետ որոշ հատվածներով Կերցենից Մնջուրանից դուրս են գալիս, ասկեմ, այս սխեմայով ժամանակավոր շարժը կա։ 2025 թվականի սեպտեմբերից սկսված շինարարությունը 2.4 կիլոմետրանոց հատվածում ավարտված է միայն ջրահեռացման ցանցի կառուցման, 46 կենտրոնական եւ 86 եզրային դիտահորերի տեղադրման մասով։ Իսկ նոր ասֆալտ կարելի է տեսնել միայն փողոցի աջ ու ձախ մայթերին։ Շինարարը դեռ սպասում է, թե երբ են իրենց նոր նախագիծ տալու, որ շինարարության տեմպերն արագացնեն։ Նոր նախագծով կոյուղատար ցանց է նորացվելու, էլեկտրական սյուներ ու մալուխներ են փոխվելու, որից հետո նոր հերթը կհասնի ասֆալտին։ Խոսակցությունները կան, բայց ամենայն դեպս նախագծերը չկան, թե ով է անցկացնելու կոյուղին, երբ ենք անցկացնելու կոյուղին, ինչ տեխնիկական չափանիշներով, նորմերով ենք անցկացնելու, ամենայն դեպս չկա։ Դե կոյուղին էլ սենք ընդհանրապես 3.5 մետր խորությամբ ենք տեղադրելու, որ նոր իր հետ բերում է բազմաթիվ խնդիրներ, նախ այդ խորության վրա աշխատանքը, բացի դրանից այդ կռունտային հետո խտացում է պետք է կատարվի, որ նստված չտա ճանապարհի մեջտեղը, այդ տիպի հարցեր կան, ոնց որ ժողովուրդն է ասում, ոտս կախ, սպասողական վիճակում։ Նախագիծ փոխելու աշխատանքները կոմունալ հարցերով փորձագետ Սամվել Յենգոյանը լուրջ բաց թողում է համարում։ Նրա գնահատմամբ հրատապությամբ սկսված փողոցաշինական ծրագրում անհրաժեշտ աշխատանքները բավարար չափով հստակեցված չեն եղել։
Գոյուղագիծ անցկացնելու անհրաժեշտություն է հայտ եկել, որը չանել նշանակում է հիմնանորոգված փողոցը հետո նորից քանդել։ Տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարությունում նախագծային փոփոխությունները վերջնական տեսքի են բերում։ Լրացուցիչ հանձնարարական նախագծողին տարածքային նախարարի կողմից հետևել եւ ընդգրկվել է շուտով ստանան փաստաթղթերը համապատասխան շինարարը եւ ընտանեկան շինարարությունը գոյով։ Նու հուսում ենք շատ կարճ ժամկետում այս ամառվա սեզոնին գողին կավարտի, հիմնականում արդեն երթևեկելի մասը պատրաստ է, ասֆալտապատման, խճապատման, միայն գողի չէր, ուրիշ խնդիրներ կար։ Գոյուղագիծը նախագծային միակ փոփոխությունը չէ։ Լրամշակվող նախագծում նախատեսվում է ներառել համապատասխան կանգառների, ճանապարհային նշաններով կահավորման ու այլ աշխատանքներ։ Այս լրացումները ենթադրում են ինչպես լրացուցիչ ֆինանսական ծախսեր, այնպես էլ շինարարության ժամկետների երկարացում։ Գոյուղի հետ կապված ժամկետների փոփոխություն կա։ Հոկտեմբեր էր միջև նախատեսված, հնարավոր է մի ամիս երկարացվի։ Հիմնանորոգման ծրագրում է արդեն ներառված նաև Մովսես Խորենացի փողոցը։ Խոսքը 1180 գծամետրի մասին է, որը ներառված չի եղել ՎԶՊ ծրագրում։ Նախագծային մրցութային գործընթացները չեն ավարտվել նաև Անի թաղամասի փողոցների հիմնանորոգման շուրջ 9 միլիարդ եվրո արժողության ծրագրով։ Հասմիկ Թումասյան, Հարություն Չակմիշյան, Հորիզոն։ Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի Գյումրիի մասնաճյուղը ներկայացել է հաշմանդամություն ունեցող անձանց համար նախատեսված ադապտիվ հագուստի մոդելավորման առաջարկով։ Համալսարանի պոլիարտ լաբորատորիաներն ապահովում են ինչպես կիրառական ուսուցում, այնպես էլ արտադրական փորձառություն ժամանակակից կարի, տեքստիլ տեխնոլոգիաների եւ էկո նախագծերի միջավայրում։ Լաբորատորիաների ստեղծումը հնարավորություն է դարձել Շվեդիայի կառավարության եւ Հելվետաս Ռեկոնոմի ծրագրի ֆինանսավորմամբ։ Տաբատը շղթայով է, տաբատի նախագիծը արված է հատուկ ամբասալյակին նստած մարդկանց համար, նստատեղը մի փոքր տարբերվում է մյուս տաբատներից եւ այս տաբատը նախագծվել է համներկայացուցիչ Ռուբեն Թոնկերի մոդելավորմամբ։ Մոդելը Պոլիտեխնիկ ինստիտուտի Գյումրիի մասնաճյուղի տեքստիլի պոլիարտ լաբորատորիայի ադապտիվ հագուստներից է։ Այն մոդելավորման հետաքրքիր լուծումներով հարմարեցված է հաշմանդամություն ունեցող անձանց։ Հագնելը հեշտ է ու կրելիս անհարմարություններ չի ստեղծում։ Հայաստանյան շուկան այսպիսի հագուստներ գրեթե չի առաջարկում։ Հաշմանդամություն ունեցող անձիկ ստիպված գնում են ստանդարտ հագուստներ, որոնք չեն համապատասխանում իրենց ֆունկցիոնալ կարիքներին։ Երբ տարիներ առաջ ես նման մի մոնիտորինգ արել, պարզվեց, որ Հայաստանում չկա ադապտիվ հագուստի արտադրություն եւ նույնիսկ այն կազմակերպությունները, որոնք ներկայացված են դրսից ու իրենք դրսում արտադրում են ադապտիվ հագուստը, պարզվեց, որ իրենք այստեղ Հայաստանում չունեն եւ տեղի ներկայացուցիչները եւս շատ զարմանում են, երբ հարցնում ենք մենք այդ մասին իրենց։ Ադապտիվ, այսինքն հարմարվողական հագուստի առայժմ մոտ 10 նմուշներ է առաջարկում ԲՈՒՀ-ը։ Ազգային պոլիտեխնիկական համալսարանի Գյումրիի մասնաճյուղը տարածաշրջանում որպես ներառական տեքստիլի նորարարական գիտելիքների կենտրոն ծրագրի շրջանակում 9 ամսվա ընթացքում ուսումնասիրել ու լուծումներ է առաջարկել։ Կարծում եմ դա խիստ պահանջված ուղղություն է, եւ քանի որ Հայաստանի Հանրապետությունում կարծես այդ ուղղությունը բաց էր, մենք նախագծել ենք, իրականացրել ենք, ունենք պատրաստի արդեն նմուշներ, որոնք կնվիրենք Արեգակ բարեգործական հիմնադրամին եւ Ագատ հասարակական կազմակերպությանը։ Երևի 1 տարի առաջ, երբ մեր գործընկերները մոտեցան մեզ ասելով այն գաղափարի մասին, որ ունեն, այն է ունենալ ներառականություն նաեւ հագուստի եւ արտադրության ոլորտում, դիտարկել ադապտիվ հագուստի արտադրությունը որպես Հայաստանում գիտության եւ ակադեմիական զարգացման նոր ուղղություն եւ հենց դրա համար ենք որոշել ֆինանսավորել եւ մեր գործընկերներին աջակցություն տալ։ Ադապտիվ հագուստի առաջին նմուշները նվիրեցին այն կազմակերպություններին, որոնց մասնագետների օգնությամբ հնարավոր է եղել տարբեր հաստատություններում հարցումներ կատարել, դրանք վերլուծել եւ հետազոտել, ըստ այդմ էլ կարիքի գնահատման միջոցով ստանալ ֆունկցիոնալ եւ հարմարվողական հագուստի մոդելավորման տարբեր նախագծեր։ Եվ ֆիզիկական խնդիրներ ունեցող անձանց հետ աշխատող, եւ տեսողական, եւ լսողական, եւ մտավոր զարգացման խնդիրներ ունեցող անձանց կազմակերպություններ, ինչը շատ կարեւոր է, որ մենք ունեցել ենք բազմակողմանի եւ համապարփակ հետազոտություն եւ հասկացել ենք, թե յուրաքանչյուր կազմակերպություն իր շահառուների հետ համագործակցությամբ քննարկելով յուրաքանչյուրը ինչ խնդիրներ ունին, ինչ խնդիրներ են բախվել ադապտիվ հագուստի ձեռքբերման կամ ընդհանրապես հագուստի հետ կապված ինչ խնդիրներ ունեն։ Յուրաքանչյուր ծրագիր լրացնում է մարդու բոլորիս կյանքի այդ շրջափուլը, բոլորիս համար է սա շատ կարևոր։
հագուստից մինչև հարմարեցված միջավայր, երբ որ ծնողի դες օգնում կոշիկը հագնել կամ շորը հագնել, այդ ժամանակ հասկանում ես ինքդ քո վրա անկախ նրանից ինչքան կարևոր է ինչ որ հարմարեցված է։ Շվեդիայի կառավարության ֆինանսավորմամբ եւ ռեքոնոմի ծրագրի շրջանակներում իրականացված նախագիծն ավարտվեց, բայց հիմք է դառնում պիլոտային մեկ այլ նախագծի մեկնարկի։ Բուհը պատրաստվում է ներառական տեքստիլ արտադրանք բրենդավորել եւ պոլիարտ լաբորատորիան գործարկել արդեն որպես ինքնուրույն կառույց։ Մենք արտադրություն, վաճառել, կարելի ասել բրենդավորել այդ երևույթներից, արտադրական այդ մասերից կարելի ասել հեռու ենք, բայց այսօր ունենք ասենք չգիտեմ, այսպիսի արտադրանք, որ կարծում եմ, եթե մեկը խանութից առած է սպատետավորումով ունգնալուց լինի, կարծում եմ մենակ հաճելի տպավորություն կարող է թողնել։ Ադապտիվ հագուստի արտադրության ոլորտը Հայաստանում զարգացող ճյուղ համարելով ազգային պոլիտեխնիկական համալսարանի Գյումրիի մասնաճյուղն արդեն համագործակցության 6 հուշագիր ունի ստորագրած Հայաստանի տարբեր ուսումնական եւ բժշկական հաստատությունների հետ։ Բուհը կարևորում է նաեւ հաշմանդամություն ունեցող անձանց կրթական, մասնագիտական եւ սոցիալական ներառման ուղղված ծրագրերը։ Helvitas Reconomy ծրագրի ավարտին հուշագիր ստորագրվեց Գյումրիի, Մարալիկի եւ Վանաձորի եւս 4 ուսումնական հաստատությունների հետ։ Մարինե Տերբինյան, Հարություն Չակմիշյան, Հորիզոն։ Այսքան այժմ լրահոսում թարմացված նորություններին հետևեք մեր հաջորդ թողարկմանը։ Բաժանորդագրվեք Շանթ Գյումրի YouTube անալիքին, սեղմեք հավանելու կոչակը եւ միացրեք զանգակը ամենօրյա հավաստի օպերատիվ լրատվությանը ծանոթանալու համար։